I remember when I was a very, very young boy, I must have been maybe six. Հիշում եմ, երբ դեռ փոքր տղա էի, մոտ 6 տարեկան, հայրս իմ ձեռքը բռնած քայլում էր Լոնդոնում, որտեղ մենք այդ ժամանակ ապրում էինք։ Նա պատմում էր ինձ Հայաստան կոչվող մի հինավուրց երկրի մասին, որը շատ դարեր առաջ հզոր կայսրություն էր, ուժեղ թագավորություն, որտեղ ապրում էր հին քաղաքակրթություն կրող մի ժողովուրդ։ Հետաքրքիրն այն է, որ այդ ժամանակ դեռ գրեթե ոչինչ չիմանալով Հայաստանի մասին և գաղափար անգամ չունենալով, թե ինչ է հայ լինելը և երկրագնդի որ մասում է գտնվում Հայաստան կոչվող երկիրը, ես ինձ անչափ հպարտ էի զգում, որ հայ եմ։ Նյու Յորքի Կարնեգի հոլը լեպ լեցուներ ունկնդիրներով։ Հայաստանում 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած Սպիտակի աշխարհացունց երկրաշարժի աղետյալներին ի նպաստ կազմակերպած բարեգործական համերգին մասնակցում էին աշխարհի հանրահայտ երաժիշտներ Պավարոտին, Ռոստրոպովիչը, Բուրչուլաձեն, Օբրաստովան և հանրաճանաչ այլ դեմքեր։ Հիշարժան այդ համերգից ընդամենը 1 ամիս անց Երևանի Արամ Խաչատրյանի անվան համերգասրահում Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ նույն համերգով և նորից իր նվագավարությամբ հանդես եկավ Լորիս Ճկնավորյանը։ Լորիս Ճկնավորյանը ծնվել է 1937 թվականին Իրանի Բուրուջերդ քաղաքում, հայ ներգաղթյալների ընտանիքում։ Հայրը, Հայկաս Ճկնավորյանը, ծնվել է Արտաշատում, պատանի Հայկազը, որ առանց հայր էր մեծացել, մասնակցել է 1918 թվականի Սարդարապատի ճակատամարտին և 1920 թվականի Փետրվարյան ապստամբությանը, որից հետո էլ հարկադրաբար կտրել է Արաքս գետն ու տեղափոխվել Թավրիս։ Մայրը, Ադրինե Քարագաշյանը, ծնվել է Էրզրումում և ընտանիքով 1915 թվականի ցեղասպանությունից փախչելով պատսպարվել են Իրանում։ Ադրինեի հայրն ու մայրը բժիշկներ էին։ Հայրը Օսմանյան բանակի բժշկական ծառայության սպա էր, բայց միաժամանակ շատ սիրում էր երաժշտությունն ու ինքն էլ սիրող ջութակահար էր։ Նա սկսեց ջութակ նվագել, 17 տարեկան էր, երբ ծնողներից համաձայնություն ստացավ ուսումը Վիեննայում շարունակելու։ Թեհրանից պետք է տեղափոխվեր Վիեննա, որտեղ պատերազմը նոր էր ավարտվել, ինչը նրա համար մշակութային շոկ էր։ Նա Վիեննա էր գնացել որպես ջութակահար, սակայն շուտով հասկացավ, որ կոչումով դիրիժոր է և կոմպոզիտոր։ Վիեննայի երաժշտական ակադեմիայի ստեղծագործական բաժինը գերազանց ավարտելուց հետո Զալցբուրգում Լորիս Ճկնավորյանը բախտ ունեցավ հանդիպելու աշխարհահռչակ կոմպոզիտոր Կարլ Օրֆին, արժանացավ նրա առաջնորդությանն ու խրախուսանքին և ավարտեց իր առաջին օպերան Ռուստամ և Զոհրաբը։ Գրեց երաժշտական դպրոցների համար նախատեսված դաշնամուրային ստեղծագործությունների մի շարք, որը կոչվեց Հայկական Մինիատյուրներ։ Իր ստեղծագործական կյանքի ընթացքում Լորիս Ճկնավորյանը հեղինակել է ավելի քան 80 երաժշտական ստեղծագործություն, սակայն ամենանշանակալին նրա առաջին սիմֆոնիան է, որ կոչվում է «Ձոն անմեղ զոհերին»։ It was the first generation, I think, that began to really think in the diaspora. Նրա սերունդը առաջինն էր սփյուռքահայերի շրջանում, որ սկսեց խորապես գիտակցել ցեղասպանության արհավիրքը և մտածել կատարվածը բարձրաձայնելու մասին, մի հարց, որի մասին իրենց ծնողների սերունդը երբեք չի խոսել։ Որպես երանդուն և էներգիայով լի հայ երիտասարդ, նա տարվեց այդ գաղափարով։ Եվ ահա երիտասարդ կոմպոզիտորի առաջին սիմֆոնիան, որը նա կոչեց Ռեքվիեմ զոհերի հիշատակին, նվիրված էր հայոց ցեղասպանության 63-րդ տարելիցին։ Ինձ իր մանկության տարիների մասին պատմելիս միշտ ասում էր, որ իր վրա հսկայական ազդեցություն է թողել ցեղասպանության վիշտը, որն իր անջնջելի հետքն է թողել ոչ միայն իր ծնողների ներաշխարի վրա, որոնք անձամբ այդ ամենի ականատեսն են եղել և որոնց անբուժելիորեն խոցել է հարազատի և բարեկամի կորստի վիշտը, այլև Իրանի ողջ հայ համայնքի վրա։ Այս վիշտն է կերտել նրան որպես անհատի և որպես ստեղծագործողի։
Այդ տարիներին, երբ Լորիս Ճգնավորյանը եկավ Հայաստան, Հայաստանի սիմֆոնիկ այն ժամանակ սիմֆոնիկ նվագախումբը հետո վերանվավեց Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախմբի։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը բավարար վիճակում չէր, անմխիթար վիճակում էր, կորել էր հետաքրություն հանդիսատեսի, հանդիպ այդ նվագախումբը։ Նվագախումբն էլ չէր հավատում իր ուժերին։ Լինում էին դեպքեր, երբ դահլիճում ավելի քիչ մարդ էր լինում նստած համերգների ժամանակ, քան բեմի վրա երաժիշտներն էին։ Եվ այդպեսի ծանր վիճակում Լորիս Ճգնավորյանը համարձակվեց համաձայնվել և գալ Հայաստան ղեկավարելու Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը։ Մեկ քիչ ավելի ուժեղ, այսինքն թույլ նվագեք ավելի։ Սոսոնի ուղղամալ։ Առաջին իսկ նրա ելույթներից Հայաստանում պարզ դարձավ, որ մենք գործ ունենք փորձառու, միջազգային բազմաթիվ նվագախմբերի հետ աշխատած և միջազգային փորձը Հայաստան բերող երաժշտի։ Նա գործի դրեց մի մեխանիզմ, որի շնորհիվ սկսվեց անհնդատ աշխատանքը նվագախմբի։ Առաջին տարվա առաջին համերգ Շրջանի արդյունքը եղավ այն, որ ունեցավ ամենուրբաթիա 35 համերգ։ Այդ նվագախումբը սովետական միության, խորհրդային միության սահմաններից դուրս չէր եկել մինչև այդ։ Իսկ առաջին իսկ տարում մեր նվագախումբին տարավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ հյուրախաղել։ Եվ պատկերացրեք, Կարնեգի Հոլ և հայտնի շատ դահլիճներ և վերադարձավ մեծ հաղթանակով։ Երկրորդ գիծից մեկ հատ առաջ, որտե թրոմբոնի և տրոմբոն։ Փորձերը սկսում էին ուղիղ ժամը 10-ին, չի եղել մի դեպք, փորձը սկսվեր ժամը 10-ից մեկ րոպե ուշ։ 10-ին 5 պակաս ինքը արդեն պատրաստում էր դուրս գալու բեմ փորձի և այդ ժամանակ արտասահմանից, որը եկել է Երևան, մայրը եկավ դալիչ։ Մայրտոն ասեց, «Վայ, մամա ջան, ինչքան լավ է, մամե ջան, իրենց Իրանի բարբարով, ինչ լավ է, որ եկել ես, նստի, սպասի, այստեղ ժամուկ ես, ես կգամ»։ Փորձը չհետաձգեց։ You know, my father is a very intense. Հայրս չափազանց խորաթափանց և տպավորվող անձնավորություն է։ Նա ունակ է խորը և հզոր ապրումների, իսկ արդարությունը ամենից և ամենքից վեր է դասում։ Կարծում եմ, հորս կերպարը ամենից ճիշտ բնութագրում է կրքոտ բառը։ Նա ամեն գործում է կրքոտ և երանդուն, էներգիայով լի։ Հայրս ոչինչ չի կարող անել 50%-ով, ամեն ինչ պետք է արվի 100 և նույնիսկ 110%-ով։ Եվ իհարկե նա չափից շատ աշխատասեր է։ Ես երբեք չեմ հանդիպել մի մարդու, ով նույնքան երանդուն լինի, որքան հայրս։ Հայկական բարեգործական ընդհանուր միության օժանդակության շնորհիվ Ճգնավորյանը կարողացավ պատրաստել նվագախմբին միջազգային ասպարեզ դուրս գալու համար։ Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը հյուրախաղերով հանդես եկավ ԱՄՆ-ում և Եվրոպայի 1 տասնյակից ավելի երկրներում։ Պարսկական հեղափոխությունից հետո Հայաստանի ֆիլհարմոնիկ նվագախումբը առաջինն էր, որ հրավիրվեց Իրան։ Ամենամեծ նրա կատարած գործերից, որ ստեղծեց երկրորդ սիմֆոնիկ նվագախումբը, որը երիտասարդական էր կոչվում, դա գիտեք մի դարբնոց էր երաժիշտներ պատրաստելու համար, առաջին մայր նվագախմբի համար, և երգչախում, 100 հոգեանոց երգչախում։ Հայաստանում աշխատելու բոլոր տարիներին Լորիս Ճգնավորյանը հայ երաժշտասերներին է ներկայացրել բազմաթիվ մանուկ և պատանի տաղանդների և մեծապես նպաստել նրանց տաղանդի հետագա զարգացման գործին։ Ալեքսանդր Չաուշյան, Լիլիթ Դանիելյան, Վարդան Մամիկոնյան և շատ ուրիշներ։ 2003-ին էր, որ Մայսոն Երևանի Արական երգչախումբով
եկան Թեհրան համերգների համար եւ այնտեղ կատարում էին Հիսուս Քրիստոսի կյանքը The Life of Christ գործունեությունը եւ ես իսկապես լսելով այդ համերգները հենց առաջի օրը գերվեցի այդ ստեղ գործության շքեղության մեջ եւ հզորության եւ իր երաժշտական ասենք դիրիժորության արվեստի համար եւ ամբողջ 8 գիշեր ներկայի այդ համերգներում եւ ինքը նկատելով իմ ներկայությունը հանկարծ մտեցավ այդ վերջի գիշեր որ ես արդեն ուզում էի շնորհավորել այդ հաջողությունը ասեց այդ դու ամեն գիշեր ինչու ես գալիս այս համերգներին ասացի որ շատ սիրել եմ այս գործը եւ ասեց որ լավ համաձայն ես որ այսօրվանից մենք սկսենք մեր համագործակցությունը թե երաժշտական աշխարհում եւ թե արխիվային ասենք իմ գործնեության արխիվային ծրագրներ ունեմ ապագայի համար կարող ես օգնել եւ միասին աշխատենք եւ իսկապես այդ օրը չէի մտածում որ դեռ պատանի տարիքից հավաքած իր դաշնամուրային կատարումների ասենք նոտաները մի օր կդառնամ այդ նոտաների վերագրող եւ սրբագրող նորից հրատարակող Լինելով հերատես եւ լայնածավալ մտածողության տեր մարդ, Ճգնավորյանը 1992 թվականին սկիզբ դրեց աշխարհը եւ մենք ամենամյա երաժշտական փառատոնին, որի ընթացքում համաշխարհային դասականների գործերի հետ մեկտեղ կատարվում են հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Նորի Ճգնավորյանը կարողացավ այդ մարդկանց վերադարձնել իրենց պատիվը։ Այդ ցուրտը մտարներ մեր դալիչ ամենալուսավոր կետն էր Երևանում եւ նույնիսկ ձմեր ժամանակ մարդիկ կարող էին այսպեսի ամառային հագուստով նստել որտեղ տաք եւ լուսավոր դալիչ էր Տնորենը ես էի եւ նա ինձ ամեն օր ստիպում էր մի նոր բան անել երաժիշտների համար մի անգամ կանչեց ասեց դե գիտեք այն ժամանակ ոչ գազ կար ոչ նորմալ ջրամատակարարում Ասեց ամոթը Ռոբերտ որ երաժիշտը լողացած չի լինի գա համերգի։ Դալիչում պետք է լինի բաղնիկ։ Պատկերացնու եք դալիչում մենք սարկեցինք բաղնիկ եւ այդ բաղնիկը 24 ժամ աշխատում էր։ Մենք գնացինք 4 հատ ավտոբուս ամեն օր այդ ավտոբուսները տներից հավաքում էին բոլոր երաժիշտների եւ աշխատողներին վերում էին դալիչ համերգից հետո բոլորին հավաքում տանում էին տուն։ Այդ ցաներ դժվարին տարիներին նա կարողացավ ոչ միայն զարգացնել, հարստացնել մեր գեղարվեստական կյանքը Հայաստանում, երաժշտական գեղարվեստական կյանքը։ Այն նաև այս դահլիճը, որտեղ հիմա մենք նստած ենք, այն դարձրեց հայ մարդու սփոփանքի վայր։ Նույնիսկ ժողովուրդը գալիս էր եւ երաժշտություն լսելու եւ նաեւ տաքանալու։ Շատ մեծ հասարակական գործիչ էր Փայլուն։ Մեր ժողովրդի համար շատ կարեւոր, ամենակարևոր երբ ժողովուրդը պետք է ասեր այո կամ ոչ անկախությանը, Նորի Ճգնավորյանը բերեց իր ամենաանմիջական մասնակցությունը եւ 24 ժամ առաջ, երբ պետք է ամփոփեին այդ հանրակրկվեի արդյունքները, այս դալիճում տեղի ունեցավ 24 ժամվա մարաթոն եւ նվագախումբը 24 ժամ նվագում էր։ Ես ապրել եմ տարագիր, ես գիտեմ նրա ցավը։ Գեղեցիկը հայրենի հողի վրա լինել եւ հայրենի հողի տերը լինել։ Այս մեր երկինն է, այս մեր հողն է։ Եթե այս մեր երկինն է, եթե այս մեր հողն է, մենք տերն ենք այս հողին։ Եվ նրա համար միշտ եւ միշտ պիտի ասենք այո եւ պահպանենք, մեռնենք ազատության համար, այոյի համար։ Ոդիկ այնենք հիմա երկենք մեր հայրենիքը։ Մեր հայրենիքով սկսենք այս գիշեր։ Մեծ դեր խաղացնա որ ներքին ընդունման գործում գնաց
գրագույն խորհուրդ նիստին մասնակցելու եւ մի հրաշալի ճառով հանդես եկավ մեր հայրենիքի մասին եւ օրհներքը միանգամից միաձայն բոլոր պատգամավորները ընդունեցին։ Օրհներքը ցույց է տալիս ժողովրդի էությունը, երկիրը եւ բնավորությունը իր հեղափոխական հոգին։ Մարդ չի ընտրում իր հայրը եւ մարդ չի ընտրում իր մայրը, թե ինչ տեսք պիտի ունենան, ինչ բոյ պիտի ունենան, թե ինչպես պիտի լինեն։ Այդպեսին է նաև օրհներքը, այդպեսին է նաև ժողովրդական երգը։ Դա պատվերով չի, դա գալիս է ժողովրդից։ Այսօր խնդրեի ձեզնից, քանի որ գնում եմ համերգի, Մոցարտի ֆեստիվալ ունենք եւ մյուս շաբաթ գնում եմ Հունաստան, այս անգամ թող երագույնը մեր պաշտոնական օրհներքով մեր հայրենի օգով թույլ տեք այս գիշերվանից ես կատարեմ։ Շատ շնորհակալ եմ։ When he came to Armenia after the earthquake. Երկրաշարժից հետո Հայաստան գալը կարծում եմ նրա կյանքի կուլմինացիոն կետերից էր, որը որոշիչ դեր խաղաց այն ամենի մեջ, ինչը նա ստեղծել է իր կյանքում որպես անհատ, որպես ստեղծագործող եւ որպես հայորդի։ Մանկությանս տարիներին հայրս ինձ համար հայրենասեր մարդու մարմնավորում էր։ Նա պաշտում եւ սրտի թրթիրով է վերաբերվում հայրենի մշակույթին եւ պատմությանը։ Երկրաշարժից հետո նրա մեջ ինչ-որ բան կտրականապես փոխվեց։ Հիշում եմ, երբ մենք Հայաստան էինք եկել երկրաշարժին հաջորդող ամռանը, հայրս զարթոնք ապրեց, քանի որ վերջապես հնարավորություն ուներ գալու հայրենիք եւ ծառայելու իր հարազատ ժողովրդին որպես երաժիշտ։ Աստված մեզ կտա մեր հողերը եւ մենք կունենանք միացյալ Հայաստան, ես վստահ եմ։ Բայց նրա համար պիտի աշխատենք, գիշեր ցերեկ։ Ամեն մարդ իր գործով պիտի զբաղվի, իր լավագույնն անի, որ երբ ունենանք մեր անկախություն, ամեն մարդ իր գործով զբաղվի։ Ժողովուրդը պիտի հարուստանա, որ կարողանա անկախությունը պահի։ Նրա համար անկախություն, բայց անկախության հետ զոհ եւ աշխատանք պետք է հետ գնա։ Նախքին քաղաքի ղեկավարությունը տեղավորված էր տնակներում։ Ես պատահականներս մտա եւ լսեցի խոսակցություն, որ արդասամանից մեկը եկել է աղետի առիտով եւ ուզում է օգտակար լինել Լենինական քաղաքին։ Նրանք շատ վատ ձևով ետ էին ճանապարել այդ անձնավորության, ասելով, որ ավերակված քաղաք, հարթության վրա ոչ մի բարձր շենք չկա, մարդիկ չգիտեն որտեղ ապրեն, ինչպես ապրեն, եւ ահա այս պահին դուք եկել եք, ուզում եք մշակույթ վերականգնել։ Գնացի Երևանում եւ գտա իրեն, ու ներողություն խնդրեցի, որ իրեն ետ են ուղարկի մեր քաղաքից, որ մեր քաղաքը կարիք ունի նման մարդու, մեր քաղաքը ծարավ ունի նման մարդու, եւ մեր քաղաքը մշակութային քաղաք է։ Եվ ինքը մի շապատից ներկայացավ, եկավ, տեսավ, որ մարդիկ իրենց խայտապղետ շորերով, զգեստներով եւ իրենց ջարդ ու փշուր եղած գործիքներով նաեւ։ Այդ գործիքները նրանք հանել էին փլատակների տակից։ Ինքը զարմացավ, ինքը ծանոթացավ նրանց հետ, ու հետո ասեց. ես մեծ նախաձեռնություն ունեմ եւ իմ նախաձեռնությունը ես պիտի կատարեմ անպայման։ Այսօր քայլում եմ Գումարի, բար քանեմ տարբեր գյուղ, տարբեր քաղաք։ 9 տարվա ընթացքում մենք պետք է տեր կանենք ամեն մեկ գյուղի, քաղաքի մշակութային եւ հոգեոր կենտրոններին, ստեղծել անհայրենիքը, որ մենք ուզում ենք, որ մեր երեխաները ունենան։ Հերթական հավիտներից մեկի ժամանակ Ճկնավորյան բեմից հայտարարեց, որ ես պատրաստում եմ ոտքով գնալու միջև Գյումրի եւ ով ուզում է կարող է միանալ ինձ։ Առավոտյան երբ ես եկա օպերայի հրապարակ ապշել էի, այդքան մարդ կար հրապարակում, չեք պատկերացնում։
անցնում էինք բարձրադիր լանջիկ գյուղով, մեզ մոտեցավ սևազգեստ մեկին, բավական երիտասարդ, բայց սև շորերով, մոտեցավ, հանեց մի բռան մեջ, այսպես թղթադրամներ էին, որոնք արյունոտ էին, ասեցին, տղան զովել Ղարաբաղում, սա նրա գրպանից ենք անել. Քաղաք, շեն ու ավան, թողել էին իրենց հոգսերը և ողջունում էին Լորիսին, մոդենում նրան և իրենց ամենավերջին հնարավորությունը տալիս, որ այդ ամբողջը օգտագործվի այս քաղաքի համար։ Եվ Լորիսն ասեց, Հասմիկ, մի բան եմ խնդրում քեզանից, որ կհասնեմ քաղաքի մուտքի մոտ, ինձ հիշեցնես, որ այստեղից սկսվում է Լենինականը։ Մենք ծաղիկներով դուր էինք պատրաստել մուտք ու վրան գրել Լենինական։ Ծաղիկներով այդ մուտքի մոտ հասավ Լորիս Չկնավորյանը, հանեց կոշիկները, ոդաբոբիկ, կրացավ համբուրեց այս քաղաքի հողը և ինքը այդ դռնից, այդ ծաղիկներից մտավ քաղաք։ Ամեն մեկը իրեն հնարավորության չափով մասնակցություն էր ունենում այդ հրաշալի գաղապարի իրականացման համար և յուրաքանչյուրին թվում էր, թե ինքը Լորիսի և նրա խմբի հետ այդ ուխտագնացության իրականացնողն է, ոտքով Երևանից մինչև Գյումրի մասնակցություն է ունենում, և այդ հատկապես օրը, երբ Լորիսը խմբի հետ ոտք դրեց քաղաք, ցնցություն էր ամբողջ, ան երևակայելի ցնցություն էր ամբողջ քաղաքում։ Գյումրեցիների համար դա սկիզ հանելու մի միջոց էր, և ժողովուրդը ասեց մայստրոն, մեր անընդհատ էին ասում, մայստրոն մեզ սկիզ հանեց։ 1991 թվականի հունիսի 1-ին մեկնարկած ուխտագնացությունը դարձավ համաժողովրդական, որին Հայաստանի գյուղերից ու քաղաքներից իրենց մասնակցությունը բերեց ավելի քան 1 միլիոն մարդ, որոնց տված նվիրատվության շնորհիվ հավաքվեց 15 միլիոն ռուբլի։ Չնայած ռուբլու հետագա արժեզրկմանը, այդ գումարի շնորհիվ ստեղծվեց Շիրակի հեռուստատեսությունը։ Մասնակի վերանորոգվեց Աջեմյանի անվան դրամատիկական թատրոնը, շարունակեցին գործել Պարի համույթն ու պետական թատրոնը, ստեղծվեցին սիմֆոնիկ նվագախումբ և երգչախումբ, հիմնվեց Գյումրիի մշակույթի կենտրոնը։ Լորիս Չկնավորյանի և Հայկական բարեգործական ընդհանուր միության և նրա նախագահ Լուիս Սիմոն Մանուկյանի օգնությամբ հաջողվեց ավարտել նախատեսածը և 1997 թվականի հոկտեմբերի 1-ին բացվեց Գյումրիի արվեստների ակադեմիան։ Այդ ավերակների մեջ վեր խոյացավ այս օազիսը։ Իրեն գործը ամեն օր է շարունակվում, որովհետև յուրաքանչյուր համերգ, յուրաքանչյուր նգար, յուրաքանչյուր քննություն, ամեն օր, որ ուսանողը ոտք է դնում լսարան, դա բոլորն էլ պատկերացնում են, որ ի շնորհիվ այդ նախաձեռնության, որ այդ դժնտակ տարիներին ունեցավ մարդը նման համարձակություն և հանդես եկավ նման նախաձեռնությամբ, որը ոգեշնչեց ոչ միայն գյումրեցիներին, ամբողջ Հայաստանը ոտքի հանեց։ Այս զարմանալի մարդու էներգիան հիրավի անսպառ է։ Լորիս Չկնավորյանը այսօր էլ շարունակում է աշխատել և ստեղծագործել։ Նրա վերջին աշխատությունը կոչվում է «Կյուրոս մեծ սիմֆոնիկ տեսարաններ», որը ձայնագրվեց Լոնդոնի հռչակավոր սիմֆոնիկ նվագախմբի կատարմամբ Լորիս Չկնավորյանի նվագավարությամբ։ He's a man who I would say the most important Լավագույն բառը, որը բնորոշում է նրան որպես անհատի, սերն է։ Նրա մեջ անմար ու անծայրած իր սեր է ապրում։ Սեր երաժշտության, ընտանիքի, իր ժողովրդի և մշակույթի հանդեպ։ And love for his people, love for his culture.
90-ական թվականների միջին 92-ից 94-ի առավել այդ ծանր տարիներին հստակորեն եւ միանշանակ կարող եմ ասել, որ եթե չլիներ այդ տարիներին Լորիս Չքնավորյանը, որը իր գործնեությամբ ապահովեց նվագախմբի մնալը Հայաստանը, դժվար է այսօր պատկերացնել, որ խոսել այսօրվա Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի մասին։ Those were very, very special years. Years that I think anyone who was part of that. Դա չափազանց կարևոր ժամանակաշրջան էր, որը հավերժ կմնա այն մարդկանց հիշողության մեջ, ովքեր այդ ամենի մասն են եղել։ Հայրս տեղափոխվել է, բայց նրա մի մասը միշտ կլինի այստեղ։ Մի բան վստահաբար կարող եմ ասել, որ հայրս էլիտայի ներկայացուցիչ չէ և երբեք չի տարապել այդ մոլուցքով։ Նա ակնհայտորեն այն մարդկանցից չէ, ում կյանքի միակ նպատակը բարձրաշխարհիկ հասարակությունում մեծահարուստ, հայտնի և ազդեցիկ մարդկանց շրջանում հայտնվելն է։ Նա սիրում է հասարակ հայ մարդկանց, ցանկացած մարդու, անկախ նրա ով լինելուց։ Նա մեծ սիրով է լցված հասարակ Երևանցու հանդեպ, սիրում է հայ գյուղացուն, բոլոր իր հայրենակիցներին, ովքեր ամեն շաբաթ գալիս էին իր համերգներին։ Ես ինձ այնքան շոյված և օրհնված եմ զգում, երբ Հայաստանի որևէ գյուղում տեսնում եմ մի ծերունու, ում աչքերը լցվում են հորս հիշելիս։ Սրանք այնպիսի բաներ են, որ փողով չես առնի։ They'll have tears in their eyes when they remember my father, and this is something that you can't buy with money.